Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծամակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեղսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest կարդն անվճար, զանգարելով 060 540 540։ Բարև ձեզ, բարեկամներ, երկու շաբթին կբազմիսս շեշտել եմ, որ սովորաբար շատերը համարում են ծանր օր, բայց ես այդ կարծիքին չեմ, որտեղ երկու շաբթին միշտ հետաքրքիր է, երկու շաբթին նոր սկիզբ է, ամեն ինչի, այնպես որ այսօր մենք պիտի ոչ միայն 2020 թվականի վերջին երկու շաբթին է, այլ նաև մենք պիտի փորձենք ամփոփել անցած գնացող տարին, եւ իհարկե այդ հարցում մեզ պիտի օգնի մեր ծրագրի այսօրվա հյուրը, իսկ այսօր մենք իսկապես շատ հետաքրքիր մի անձնավորության ենք հյուրընկալել, ազգային ժողովրդավարական Բևեռի նախաձեռնող խմբի անդամ, Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհրդի պատգամավոր, հասարակական քաղաքական գործիչ Ալբերտ Բաղդասարյանն է Բաց TV-ի տաղավարում։ Բարև ձեզ։ Բարև Պարոն, ուրախ եմ, որ մենք հասցրինք տարեվերջին հանդիպել, կփորձենք իհարկե ամփոփել անցած գնացած տարին, գնացող տարին, եւ ամենակարևորը, ինչպես միշտ, մենք սպասում ենք ձեր բաց, այսպես անկեղծ մեկնաբանություններին։ Փորձենք։ Տեսեք, կարծում եմ, որ տարին այնքան բարդ, հակասական, դժվար տարի էր, որ թեմաները շատ են, կարողանանք ընտրել այն հիմնական թեման, որը կամփոփի իսկապես ընդհանուր բնութագիր կտա տարվա, եւ փորձենք մեր հայացքները հառենք ապագային։ Այո, պարոն Բաղդասարյան, ես իհարկե միշտ հաճույքով եմ հյուրընկալում մեր բոլոր այն հյուրերին, որոնք, ինչպես ասացի, բաց են, անկեղծ ու թափանցիկ, դուք դրանցից մեկն եք, եւ ես համոզված եմ, որ այսօր այդ սկզբունքով էլ շարունակելու ենք մեր զրույցը։ Տեսեք, իրավիճակից նախ կուզենայի համառոտ խոսեիք, ներկա իրավիճակից մինչ հարցերից անցնելը։ Տեսեք, ներկա իրավիճակից խոսելը, մենք եկել ենք մի հանգրվանի, որտեղ ամենակարևոր բան եղել, որը մոռացության է տվել, մինչև սեպտեմբերի 27-ը եղած վիճակի շատ բաներ։ Մասնավորապես, եթե հիշում եք, մինչև պատերազմի սկսելը Արցախյան ճակատում ռուս-թուրք-ադրբեջանական լայնածավալ նախապատրաստած եւ իրականացվող հարձակումը Արցախի եւ Հայաստանի վրա, կար COVID-19 համավարակը։ Այդ համավարակի ցուցանշանով փոքրիկ Հայաստանը, որը արտաքին կապեր չուներ, ինքնաթիռներ չէին թռչում, բանը օդը փակեր եւ այլն, մենք մեր ցուցանիշերով աշխարհում 5-6 այդպես լավագույն տասնյակի մեջ էինք, ճակերտավոր լավագույն մահացության քանակով եւ այլն, ու քննարկվում էր, որ իշխանությունները Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տապալել են COVID-ի դեմ պայքարը, աշխարհը տարբեր ձևերով էր պայքարում, մեր պայքարի արդյունքներն էր, որ ամեն օր շատ անում էին վարակները, մահացության թվերը բարձրացրին, աշխարհում միջին չափանիշից բարձրացրին շատ։ Եվ ակնհայտ էր դառնում, որ այդ COVID-ը, որը եկավ հենց այդպես, նախկիների շրջանից չէր եկավ, նրանցից չէր ժառանգվել, պարզվեց, որ բանը, մեր ինֆեկցիոն կենտրոնն է փակված եւ այլն, չէ, ինչ-որ տես բաներ կային նոր իշխանության օրոք, Նիկոլի իշխանության, եւ Նիկոլը տապալեց COVID-ը։ Հիմա տեսեք, պատերազմը սկսեց, դա մոռացության մատնվեց։ Պատերազմը ավարտվեց դառը իրականությամբ, մենք կորցրեցինք հսկական տարածքներ, մենք կորցրեցինք ամենակարևորը աշխարհին որպես Կովկասում հզոր պետություն հանդես գալու, հզոր ժողովուրդ հանդես գալու մեր իմիջը կորցրեցինք, հաղթողի իմիջը կորցրեցինք, եւ այդ պարտություն մեծ, մեկ բառով ասած, պարտության տեր ենք արդեն, եւ ելիում ղեկավարությամբ Նիկոլ Փաշինյանի գլխավորած իշխանության։
Այսինքն միայն այս տարվա երկու կարևոր մարտահրավերների ժամանակ համավարակի եւ պատերազմի այս իշխանությունները իրենց չարտարացրեցին։ Ընդհանրապես իշխանությունները ոչ թե չափվում են, հիշում եք Նիկոլ Փաշինյանը պարբերաբար 100 ձեռբերումները, ասենք հեծանիվով քշեցի, գնացի, գործի էս արեցի, այն արեցի, ասես բաներ, մուներ, բաներ 100 հատ թվարկում էր ու ուրա ուրայով գնում ենք, ընդհանրապես քաղաքական գործչի պետության ղեկավարի առաջնորդների արժեքը այն ժամանակա դրսևորվում, երբ որ գալիս է մի ծայրահեղ իրավիճակ, որտեղ պետք են կտրուկ որոշումներ, հստակ որոշումներ եւ արդյունքով դատվի իր կարողությունը։ Ես նշեցի երկու ամբողջ ազգին մարտահրավեր, որից մեկը բացարձակապես կապ չունի նախկիների հետ եւ ոչ մեկը չի կարող ասել, այ նախկիները սկսեցին եկան հասան, դա համավարակներ, որի արդյունքը տապալվեց ընդհանրապես, տարվա ամփոփում եմ անում։ Եվ երկրորդը պատերազմը, որը նախկինների եւ ներկայի իրար շարունակական օրգանական շարունակության արդյունք էր։ Այսինքն պատերազմը ոչ թե սկսում են 5 րոպեում եւ ավարտվում է այսպես կամ այնպես, պատերազմը նախապատրաստում են տարիներով։ Պատերազմի պետությունները պատրաստում են իրենց գոյության ամբողջ ընթացքում։ Այո։ Եվ ոչ թե եւ եթե մինչեւ այդ չէին նախապատրաստվել, ասենք թե մինչեւ Նիկոլ Փաշինյանի իշխանության գալը, նախորդ իշխանությունները շատ վատ էին պատրաստել, ինչու՞։ Չունեին ԱԹՍ-ներ եւ այլն եւ այլն։ Դավիթ Տոնյանը խոստովանեց, չէ՞, որ առաջարկել են մեզ ԱԹՍ պետք չէ, մենք գրանատամյոտով կխփենք։ Այո, ասեց։ Այսինքն նախկին իշխանությունների ժամանակ անհրաժեշտ մակարդակ չի ապահովել մեր պաշտպանությունում։ Ինչպես ամենուրը թղթի վրա ամեն ինչ ճիշտ էր, թղթի վրա մեր բանակ ամենահզորն էր, անպարտելի եւ լավ հասկացանք։ Դա նախկինների գործած հանցավոր սխալներն են, որը պետք էր դառնալ հեղափոխական իշխանության հետաքննության առարկան։ Այն որ ասում են քաղաքական գնահատական է պետք տալ, ես ուղղակի հիշեցնեմ շատերին, ամեն մի գալող իրադարձությունը ծածկում է իր նախորդներին, բայց եթե հանկարծ մենք մոռանանք այդ լրիվ ու շղթաճ կազմենք, մենք չենք հասկանա ինչու մենք հասանք այս վիճակին եւ հետեւաբար ապագայում չենք կարողանա դուրս գալ այս վիճակից։ Այո։ Ուրեմն խնդիրը ոչ թե հիմա իմ հետ նայելն է, այլ հետ առանց հետ նայելու ճիշտ եզրակացություն չեն կարողանալ։ Հիմա մենք պահանջում ենք քաղաքական գնահատական, այն ժամանակ ազգային ժողովրդավարական բևեր չէինք, ամեն մեկս առանձին խմբեր էինք, պահանջում ենք, որ նոր իշխանություն տա։ Այդ քաղաքական գնահատականի մեջ մտնելու էր ամբողջ Հայաստան, իր տնտեսությամբ, իր բանակով, իր քաղաքական կառավարման համակարգով, ժողովրդավարության վիճակով եւ այլն, բոլոր ցուցանիշներով, նախորդ համակարգի։ Այդ ժամանակ երևար բանակը իսկապես աշխարհի ամենահզորն է, թե օրինակի համար պետք է գլխավոր շտաբի պետից կամ պաշտպանության նախարարից կամ հենց պետության գերագույն գլխավոր ժամատարից, այն ժամանակ այդպես էր կոչվում, պահանջ ներկայացնել, օրինակ ինչու հարավային ուղղության վրա համապատասխան պաշտպանական կառույցներ արված չէին, ինչու մեր զորքի մոբիլիզացիոն ուժերի համար նախատեսված չէր համապատասխան զենք, զինամթերք, բրոնժիլետ, բան կասկա եւ այլն, ինչու չկային ԱԹՍ-ներ, ինչու Հայաստանում լիքը մշակումներ կային ԱԹՍ-ների, բայց պետությունը իր դեմս պաշտպանության նախարարության չուներ պատվեր հանձնարարական ԱԹՍ-ներ ստեղծելու, դրանց մեջից ընտրելու, լավագույնին ֆինանսավորելու, նորմալ ԱԹՍ-ներ ունենալու, որ պատերազմի ժամանակ հենց այն պահին, որ Ադրբեջանը առաջի հետախուզական ինֆորմացիան եկա, որ Ադրբեջան ԱԹՍ-ները ձեռք բերել կամ զորավարժություններ է անում, որտեղ օգտագործում ԱԹՍ-ներ, այդ պահից սկսած մենք պետք է ԱԹՍ-ներ կամ հակա ԱԹՍ-ներ արտադրեինք, կամ ունենայինք, կամ գնայինք։ Մեզ առաջարկել եւ Ֆրանսիան, եւ Իսրայելը, եւ Ռուսաստանից կարող էինք ձեռք բերել, ոչ թե գնայինք, չգիտեմ, որտեղ փչացած զենքեր առնեինք կամ PR-ի համար սույեր առնեինք, որոնք ոչ թռնում են, ոչ կրակում են։ Հիմա ես բոլորը ամփոփելով գալիս ենք ստացանք պատերազմը, պատերազմը վարված քաղաքականության բարձրակետն է, ցուցանիշն է։ Ամբողջ քո պետության արժեքը դրսևորվում է պատերազմի ժամանակ։
իրա ժողովրդի համախմբվածություն, իրա տնտեսական հզորության վիճակը, եթե քո պետությունը ի վիճակի չէ քո պաշտպանությունը ապահովելու, դա պաշտպանություն ապահովելը ռազմական բնագավառը ընդամենը մեկ բնագավառն է։ Դա ունի քաղաքական բնագավառը։ Մեր պետության ղեկավարությունը հանձնեց Նիկոլ Փաշինյանի, սա էլ տապալեց։ Համավարակը տապալեց, պատերազմը տապալեց, բայց պետությունը ո՞ր դեպքի համար է։ Մանավանդ հիմա էլ պարզվում է ինքան դավաճանություն է եղել։ Այ երևի տեղյակ է Հապկի կողմից դեռ պատերազմից մի քանի ամիս առաջ մեր ազգային անվտանգության խորհրդի քարտուղարին ուղարկված ասի հայտնի նամակը, որտեղ նա զգուշացնում է, թե ինչ վտանգ է սպառնում Հայաստանին, եւ առաջարկում է եկեք այս անենք, բայց այդ անվտանգության քարտուղար կոչեցյալը, որը եթե այդ փաստերը իրական են, զարմանալի է, որ մինչեւ այսօր դավաճանության համար չի դատապարտվել։ Ասած ոչինչ չի եղել։ Լավ, ինչպես էս փաստերը կմեկնաբանեք։ Տեսեք, այնքան Ռուսաստանի հարաբերությունները, Ռուսաստան-Բելարուսի հետ հարաբերությունները, որոնց ներկայացուցիչն է ԶԱՍ-ը, որպես Հապկի գլխավոր քարտուղար, շատ բարդ են, շատ բազմաշերտ են, եւ միարժե գնահատել այդ նամակի ինչի համար էր ուղարկված, ինչ նպատակով, ինչ էր նախապատրաստում, ես չեմ կարող, որտեղ դա պետք է շատ խորը վերլուծություն լինի։ Իսկ առաջի հայացքից եղել է զգուշացում, ում անվտանգության խորհրդի քարտուղարին։ Հիմա հետ եմ գալիս հիմնական թեմային։ Արտաքին խաղացողները բազմաբնույթ, բազմաշերտ խաղեր են խաղում իրենց շահերից ելնելով։ Հիմա քո պետության ներկայացուցիչները պետք է համապատասխանատվություն ունեն, կենսափորձ ունենան, գիտելիքներ ունենան, որ հասկանան եւ այդ ամենի մեջ առաջ մղեն սեփական շահը։ Մեր ազգային անվտանգության քարտուղարը ոմն մեկը բացարձակապես որևէ փորձ չունի, որևէ կենսափորձ չունի, որևէ գիտելիք չունի ազգային անվտանգությունից։ Ուղղակի նշանակել են ինչի համար։ Գուցե երեք երկրի ագենտ է դրա համար։ Ասենք սորոսականներ հանդես գալիս, հակառուսական ամպլուայով էր հանդես գալիս, պատվերով, ռուսական, ասենք հետախուզության պատվերով, համապատասխան, դա ԿԳԲ-ն կլինի, ԳՌՈ-ն կլինի, բանը վնեշի արտաքին հետախուզական ծառ, դա կարևոր չի։ Մեկ էլ հանկարծ վերցվում է, դրվում է ազգային անվտանգության գծով քարտուղար, ազգային անվտանգության քարտուղար, եւ առաջ հայտարարությունը այնա լինում, որ բանը Ռուսաստան եւ վերջ, մեր քաղաքականություն ամբողջությամբ ռազմական քաղաքական դա Ռուսաստանն է։ Ու զարմանում ես, ասպես, «Ա, հակաարևմտյաներ, հակա ռուսականեր հանդես գալիս, հակա ռուսական ոչ թե հանուն Հայաստանի անկախության, որը կարող է միայն լինի Ռուսաստանի շահերի դեմ, միոր Ֆրանսիայի, միոր Ամերիկայի, միոր մյուսի, այլ հակա ռուսական, այդպիսի պրիմիտիվ ամպլուայով էր հանդես գալիս»։ Ու մեկ էլ հանկարծ այս մարդը դառնում է անվտանգության խորհրդի քարտուղար։ Խնդիրը իր անձը չի։ Խնդիրը այն համակարգն է, պետության կառավարման համակարգն է, որտեղ անհրաժեշտության դեպքում արևմտամետ են հանդես գալիս, մինչև հաստեն համապատասխանը, նույնը Նիկոլ Փաշինյանը, նույնը դա, եւ ինչու ռեակցիա չկա։ Դուք պատերազմի ժամանակ իրեն տեսել եք, լսել եք իրեն մասին։ Ոչ։ Պատկերացնու եք, պատերազմի ժամանակ մի քանի պաշտոնյաներ կան, որոնք կամ ապավում են ռազմական գործը, կամ քաղաքական գործը։ Ռազմական գործը գլխավոր շտաբն է իր հրամանատարով, Արցախի պաշտպանության բանակի հրամանատարությունը, քաղաքական մասը, ռազմաքաղաքական մասը, անվտանգության խորհուրդ, պաշտպանության նախարար, քաղաքական մասը գլխավոր ժամանատար Նիկոլ Փաշինյան։ Հիմա եւ ռազմաքաղաքականի մեջ նաեւ մտնում է ազգային ժողովի պաշտպանության հանձնաժողովը, հանձինս իր նախագահի։ Հիմա ես խնդրում եմ բոլոր լսողներին մի հատ վերհիշեն այդ 44 օրվա մեջ քանի անգամ են լսել Ջալալ Հարությունյանի անունը, մինչև իր դեմ մահափորձ կամ բանը, պայթեցումը, ինչքան շատ ենք լսել, չէ՞, անմիջական կրողներ, իրականացնողներ։ Շտաբի, մեր շտաբի պետից բան չունենք, պարզում է գաղտնի գրել է, որ մենք ի վիճակի չենք պատերազմը շահել եւ այլն, եւ քաղաքական ղեկավարության հակառակ որոշումներ ընդունելուց հետո հրաժարական չի տվել։ Չի ասել, որ ես պատերազմը տանում եմ պարտության, ես ձեզ զգուշացրել եմ, որ տանում եմ պարտության։ Եվ ես չեմ վարի մի պատերազմ, որ տանում է պարտության, որտեղ ես այն արժանապատիվ գեներալն եմ, որ պարտությունից հետո պետք է ես ինձ խփեմ։ Ոչ թե հանդես գամ կրուտիտներով, ինչպես գլխավոր ժամանատարը։
տեսեք, այս ոչ մեկը չի աշխատել։ Ազգային ժողովի անվտանգության եւ պաշտպանության հանձնաժողովի նախագահի անունը չեք լսել 44 օրվա ընթացքում։ Նույնիսկ ազատություն ռադիոկանալը չի գովազդել։ Նույնիսկ նա չի գովազդել, որը Ադրանիկ Քոչարյանի մասին։ Ադրանիկ Քոչարյանի մասին։ Արմեն Գրիգորյանի մասին չեք լսել։ Մինչև հիմա էլ որևէ հոդաբաշ խոսք չեք լսել։ Լսեք խաղաղ ժամանակ ցանկացած այն բանը դեռ հայոցի ժամանակ էր ասում, ասում էր Պոլի չոտ կլինի, Պոլի փայտը լինի, մերը լինի։ Խաղաղ ժամանակ Պոլի փայտերը աշխատում են։ Ինչպես տեսանք, այս Պոլի փայտերը խաղաղ ժամանակ սիրուն-սիրուն հակված, մեզ-մեզ խոսում են, բան են անում։ Հենց եկավ պատերազմի ժամանակ, անհայտացան։ Իրենցից որն էլ որերևաց, ասենք Նիկոլ Փաշինյանը, բոլորը թողեցին, վերցեցին ինքի վրա, ես եմ պատասխանատուն, այդ դատարկ հնչյունները իրանց առաջ են, միշտ ասել են, մենք ենք պատասխանատուն, առանց հասկանալու, որ պատասխանատվությունը դա համակարգային ինստիտուտ է, որը պետք է մարմնավորված լինի սահմանադրությամբ, որ եթե դու ինչ-որ բան տապալել ես, ապա համակարգը քեզ պատասխանատվության, ժառ պատասխանատվության է տալ։ Մեր մոտ չկա այդ բանը։ Եվ ահա խնդրեմ, Արմենի մասին եք հարց տալիս Գրիգորյան, ԶԱՍ-ի բանի նամակի մասին, այդպիսի լիքը բաներ կան, Գենշտաբի բան, չկա, այդ համակարգը փլուզված, այդ համակարգը չի աշխատում։ Այդ համակարգը լրիվ այլ նպատակներով է, այն ինչ որ շարքային քաղաքացին պատկերացնում է, որ անվտանգության խորհուրդը դա Հայաստանի անվտանգության գործառույթները կոորդինացնելու և ռազմաքաղաքական որոշումներ ընդունելու համար է։ Չկա, այդպիսի բաներ չկան։ Դրանք ամեն մեկը դրված է ինչ-որ խնդիրը լուծելու, որը Հայաստանի շահերի հետ պարզվեց կապ չունի։ Եվ հիմա մենք պարտվել ենք, մենք հանձնել ենք տարածքներ, մենք կորցրել ենք անվերադարձ, կորցրել ենք 5000-ից ավելի երիտասարդ կյանք։ Ու պատկերացնեք մարդը, եթե իր տանից չի այդ զոհվածը, հայասիրությունից, հայից, ազգից խոսում ենք, բայց 5000 զոհ իրենց համար ոչ մի նշանակություն չունի, որ սառեն, մեթ հետևություն ունեն։ Նույն ձև չլինեն, ինչ մինչև պատերազմը, մինչև 5000 զոհ։ Հիմա հիմնական թելադրողը հանրային մտոլորտի համացանցն է և այդ հեռուստատեսային ալիքները։ Մարդկանց նայում ես, մարդկանց ռեակցիան, կարծես այդ 5000 զոհը չի եղել։ Եթե իր տանից չի, իր հարազատ ընտանիքից չի, այսինքն ինչ 5000 ընտանիք են մենակ կրողները այս պատերազմի։ Այն չկրողները վաղը ավելի սուր են զգալու սրա հետևանքները։ Իրենց թվում իրենք տակ են, չեն զգում։ Եվ ավարտեմ այս թեման, ասեմ, պետք է փոխվի համակարգը։ Համակարգը փոխվի, գնահատական տրվես անցածին, արդեն առաջ մենք ասում ենք նախորդ և հասկանում ենք նախորդ ռեժիմներին, Նիկոլ Փաշինյանի ռեժիմը ուղիղ շարունակություն է նախորդների, որը բերեց տրամաբանական հետևանքի, գլոբալ պարտության։ Ուրեմն, այդ քաղաքական գնահատականը բոլորին իրար հետ պետք է տրվի, մի նպատակով, հայացք արդեն ապագային, այս կառավարման համակարգը, այս պետական համակարգը պետք է փոխվի, իր քաղաքական, իր ինստիտուցիոնալ, իր բոլոր հիմքերով, որ այսպիսի մարդիկ չդառնան պետության ճակատագիր որոշողներ, որոնք թքած ունեն և իրենք հասու էլ չեն պետության ճակատագիր որոշողներ, իրենք բանը անցողիկ մարդիկ են։ Այո, պարոն Բաղդասարյան, եթե հիշողությունը չի դավաճանում, մենք պիտի խոսենք Սյունիքին առնչող հարցերի մասին, դուք դեռ 1992 թվականին եղել եք Մեղրու և Կապանի պարետը, և լավ տիրապետում եք թեմային այն ամենին, ինչ այնտեղ տեղի է ունեցել, ունենում և շարունակում է։ Այս վերջին զարգացումները կապված Սյունիքի հետ, ձեզ ինչ-որ բաներ չեն ուշում։ Տեսեք, մինչև Մեղրի Ղափանի պարետ դառնալը, դա գերագույն խորհուրդ են ժամանակ ընդունեց հատուկ դրություն մտցնելու պարետային ժամ, և ես նշանակվեցի այդ հատուկ դրության պարետը։ Մենք Շուռնուղ գյուղը, որի մասին հիմա բոլորի խոսակցության նյութն է դարձել, 89 թվական, երբ դեռ սովետական միություն էր, երբ գերագույն խորհուրդը չէին կտրվել, ես ուղղակի Մերգելյանի շարժման ղեկավարն էի, մենք երբ որ ադրբեջանցիք Հայաստանից գնացին արդեն նոյեմբերին, իսկ մինչև այդ արդեն Կիրովաբադից, Բաքվից, Սումգայիթ ներեղել հայրին քշել էին Ադրբեջանից, մենք Զանգեզուրի կոմունիկացիաները նայելով հասկացանք, որ Շուռնուղ գյուղը, որը գտնվում է Գորիս Կապան կապի ճանապարհի ուղիղ 33-րդ կիլոմետրի վրա, ուղիղ մեջտեղը,
ես գյուղը բանալի գյուղը ամբողջ Զանգեզուրի։ Ես գյուղը մենք վերցրեցինք մեր գերլանցիների ուժերով կամավորական ջոկատ գախտնի զենքերով գնացին վերաբնակեցնելու դատարկված գյուղեր եւ այլն եւ այլն։ Եթե այստեղ շատ կարևոր հարց կա։ Մենք վերադառնում ենք սովետական սահմաններին ամբողջությամբ։ Այսինքն այդ դեպքում սովետական սահմաններին վերադառնալուց առաջ պետք է վերականգնենք սովետը, որովհետև դրանք պետական սահմաններ չէին։ Ընդ որում ասեմ ձեզ, այդ պետական սահմաններ չլինելու հետևանքները նաև որ եւ հայկական կողմն է հարվածի տակ կոնֆլիկտի դեպքում, ինչ որ առաջացավ, եւ ադրբեջանական կողմը։ Ու սա շատ լուրջ միջպետական թեմա է, որ երկու պետությունները սահմանազատում անեն, ու այդ գծերը որ կան, սուր-սուր գծեր մեկը մյուսի մեջով, պետք է փոխեն։ Սովետական Հայաստանի սահմաններով, հա, բանը, որը տանտանող ճանապարհը Սեյդլարով էր անցնում, դա ադրբեջանական մի հատ սուր բան էր մտած, անկլավ էր մտած Հայաստանի մեջ, անկապ տեղը, որը տան գետից սկսած, սուր, ճանապարհը անցնում էր Ադրբեջան։ Շուրլուխի կեսը ներքևի, ճանապարհի ներքևի հատվածը դեպի Սեյթաս բանիներ, այդ ադրբեջանիներ դեպի վերևը Հայաստանիներ։ Բայց եթե այդպես գնանք, մենք շատ բան կկորցնենք, եւ եթե մենք պետություն ենք, եւ եթե նույնիսկ պլան B ունենք նահանջի, մենք սահմանների պետքա մեր ուղումները ունեցած լինեինք, որ անենք։ Բայց Նիկոլ Փաշինյանը հիմա ոչ մեկ է, նա իրավունք չունի սահմաններ գծի, նրան ինչ հանձնարարում են, ասում են GPS-ով ռուսները, մենք եւ ադրբեջանցիք կորոշենք, որը որտեղ, մեզ ոնց է արմար, այդպես էլ անում են։ Եվ Հայաստան պետություն, հանձին Հայաստան իշխանության չկա այդ սահմանների գծման, որը հետո, տեսեք, եթե տեսականորեն ենթադրենք, որ Հայաստան ու Ադրբեջանը ապրելու են խաղաղ, բարիդրացիական վերջ, վերջացավ, սենց այդ կռիվ չի լինելու, պատերազմ չի լինելու, սովետի սահմանների վերականգնումը այսպես թե այնպես կապրենք։ Բայց բա որ հանկարծ այդպես չլինու, ասենք Ալիևը հավատարի մնա իր տարիներով ասվածին, որ Զանգեզուրն էլ ա մերը, Երևանսկի գուբերնիան էլ ա մերը, Գյոգչա բանը, Սևանն էլ ա մերը, ու պատերազմ լինի։ Մենք էս հանձնելով, որ երրորդ տարում ենք հերթական զոհերը տալու և հերթական անժրեր ուննալու արդեն բուն Հայաստան։ Սա նշանակում է, որ պետական ստրատեգիա որպես այդպեսին չկա։ Կա դրսից թելադրանք։ Մի ժամանակ Սորոսի թելադրանք էր այսպես կոչված, հիմա արդեն ռուսական թելադրանք, և ընդհանրապես Զանգեզուրի հարցը շատ սուր է, այնքան սուր է, որ 92 թվականին մենք գնահատեցինք ինչքան կարևոր տարածաշրջան և գերագույն խորհրդով, որտեղ լիքը տարբեր մտածողության մարդիկ այն, տարբեր կուսակցություններ, տարբեր խմբավորումներ, միաձայն որոշում կայացրեցին հատուկ դրություն մտցնել այնտեղ, որովհետև վտանգ էր սպառնում, և ինձ էլ նշանակեցին այնտեղ պարետ, որպեսզի կոնսոլիդացնեմ ժողովրդին և չունեցած, քիչ ունեցած ուժերով կարողանամ պաշտպանություն ապահովեմ։ Հաջողվեց, ստացվեց, ոչ միայն ստացվեց, այլ ասենք ծավի ենթաշրջանը հիմա, որ ներքին հանդով բանով, որ հիմա դարձել է էլի լուրջ քննարկման առարկա, այդ ճանապարհը ադրբեջանցիք փակել էին, դա բացեցինք եւ այլն։ Ահագին բաներ արեցինք, բայց ոչ թե հաշվետվություն եմ տալիս, որ արեցինք, մենք գնահատեցինք, որ դա ծայրահեղ կարևոր խնդիր է։ Հայաստանի ապագան որոշողը Զանգեզուրն է լինելու։ Դեռ Գարեգին Նժդեհն է այդ բանը գիտակցել եւ կյանքի գնով այդ Զանգեզուրը պահեց հայկական։ Հիմա չեմ տեսնում այդ բանը, որ գնահատում են դա, և ամբողջ ուժերը տրված են բանի Զանգեզուրը պաշտպանելուն։ Հակառակը, ես տեսնում եմ մի հատ ոչ բարով պաշտպանության նախարար, որը ոչ մի կապ չունի պաշտպանության, բանակի, պատերազմի հետ, Հայաստան պետության և ապագայի հետ, Վաղարշակ Հարությունյան, մի դրածո, մի արտաքին գործակալ Հայաստանում, հերթական, որը զավեշտի է հասցրել, ասում է, եթե գերի կմնեք, այդ շուրլուխի ճամփին ադրբեջանցիք դրոշով ման են գալիս, այդ վաղը, այդ ամբողջը, այո, զանգահարեք, ասում եթե գերի կմնեք, զանգահարեք այսինչ համարներով, այդպիսի բանասող պաշտպանության նախարարին, ոչ թե պաշտպանության, այլ Հայաստանի անվտանգության հետ առնչվող, որևէ հարցին մոտ նույնիսկ չի կարելի թողել,
Դա պետք է կիլոմետրով Հայաստանից հեռու լինի, ոչ թե այդ բնակավարից։ Ու այդ ժողովուրդը չի հասկանում, այդ ժողովրդի մեջ մարդ կա, որը չի հասկանում, որ այդպիսի պաշտպանության նախարար, որին նշանակել է Նիկոլ Փաշինյանը, այլ նպատակի է։ Եվ արդեն ավելի բարդ վիճակի մեջ ենք հայտնվում։ Հաջորդ փուլին նորից անպատրաստ ևս նույն մարդկանցով, իսկ ես ասացի, հիշեցրի, Ալիևի բարձրաձայնում Էրդողանի կողքին իրենց հաղթանակի շքերթի ժամանակ Երևանի, Զանգեզուրի և Սևանի մասին, ոչ մեկը չի կարող երաշխավորել, թե դա երբ կլինի, եւ բայց կարող են երաշխավորել, որ սրանցով այս Հայաստանը պաշտպանված չի։ Մենք մեր ժողովրդով պաշտպանված չենք։ Ու այնով որ մտածում է 5000 զոհի իր ընտանիքից չէր, ուրիշ էր, լավա, թող մնա այս վիճակը, վստահաբար ասում եմ, Էրդողանը չի թողելու, որ վայելեք, Ալիևը չի թողելու, որ վայելեք, այսպես անհոգ հիմարությամբ մենք անպայման գալու ենք Երևան Զանգեզուր պաշտպանելու խնդրին, որտեղ այս համակարգով, այս մարդկանցով կունենանք նույն արդյունքը, ցավոք սրտի, ինչ ունեցանք։ Այո, պարոն Բաղդասարյան, կարծես թե հաշվի առնելով երկրում ստեղծված իրավիճակը, վարչապետը վերջապես բարեհաճեց հայտարարել, որ ինքը 2021 թվականին մտադիր է անցկացնել արտահերթ խորհրդանական ընտրություն և փաստորեն թե ընդդիմության կողմից առաջ քաշված այդ պահանջը, թե փաստորեն այսօր էլ արդեն իշխանության համընկնում է և 2021-ին, ինչպես ինքը ասաց, նախատեսվում է արտահերթ ընտրություն, ինչ է դա մեզ տալու և ինչպես է դա անցկացվել։ Տեսեք, ընդդիմություն կոչվածը, ես հասկացա, որ դուք նկատի ունեք 17+17-ին, նրանք մի քիչ ուրիշ պահանջ էին, ասում են մեկ տարով կառավարում այս ազգային ժողովով այս վիճակով առանց Նիկոլ Փաշինյանի, նոր կառավարություն ժամանակավոր վարչապետ, որից հետո խաղաղ վիճակում ընտրություն էր հանգիստ, ոչ էյֆորիկ, ոչ պատերազմական, մի կողմից մարդկանց առաջնորդելու ընտրությունների ժամանակ ցավը, մյուս կողմից պաշտպանվելը, այսինքն ով որ վարչախմբի նախկիններին էր դեմ, այսինքն ոչ թե առաջնորդելու է մարդուն ընտրության ժամանակ պետության ապագան, այլ մոտիվացիան լինելու է կորուստի ցավը, որը սուբյեկտիվ հուշարար է, և դրա դեմ, նախկիների դեմ պայքար, հանուն նորի։ Ուրեմն, ընդդիմության բանը այդպիսին էր, մի տարի հետո հանդարտ վիճակում ընտրության 11-ի բանը։ Նիկոլ Փաշինյանը դեմ էին, եթե հիշում եք, կա զարգացման բան։ Երկու օր առաջ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց բանի ընտրությունների մասին, արտահերտ ընտրությունների մասին, մինչև այդ անդադ խուսափում էին, անդադ խուսափում էին։ Ինչու համաձայնվեց Նիկոլ Փաշինյանը արտահերտ ընտրությունների, ընդ որում հստակ գիտակցելով, որ այդ արտահերտ ընտրությունները չեն լուծում պետության համախմբման, հզորացման խնդիր ի սկզբանե։ Սոցիոլոգիական հարցումներ արեց, տեսա, որ այս նախկիններին այնքան են ատում, իսկ ընդդիմադիր դաշտը նախկինները իրենցով արելով, իրենց ամբողջ ռեսուրսները դնելով տանում էին իբր Հայաստանի ապագան, բայց բոլորի համար հասկանալի էր, որ նախկիների ռևանշի խնդիր է լուծվում։ Ազատության հրապարակում կամ հանրապետության հրապարակում նախկինները անունը դնելով Հայաստանի ապագան, ինչպես իրենք կառավարել էին այդքան տարի, հիմա էլ Հայաստանի ապագան պարտությունից դուրս գալու, Ալիևի հետ բանակցելու եւ այլն, ազգային փրկության, ազգային փրկության բան, այդ ամբողջ ամեն ինչը սիրուն փաթեթավորված է նախկիների վերադարձի բանով, որը ցանկացած մարդ իր ողնաշարով զգում է։ Այդ պատճառով դա չունեցավ համազգային աջակցություն։ Հիմա հարց առաջանում, ի՞նչ կարելի է անել, ես բարձրաձայն հուշել եմ, դա Վազգեն Մանուկյանն է կտրել, որը կա, եթե կարողանար քիչ թե շատ չեզոք լիներ, ոչ թե հներին սպասարկող իր դերից դուս կարողանար գալ, լիներ այնպիսին, ինչպիսին 88 տվին է եղել, և կարողանար արդեն ոչ թե հների վերադարձի ֆորմատ սարքեր դա, այլ իսկապես Հայաստանի զարգացման ֆորմատ, բայց ես հասկանում եմ, որ անցել է 30 տարի և Վազգեն Մանուկյանը ի վիճակի չեղավ այդպիսի առաջընթացի, զարգացում չունեցավ, մենք հետ գնացինք։ Հիմա Նիկոլ Փաշինյանը հաշվեց, որ այս վիճակում փաստորեն հների նկատմամբ պատելությունը դեռևս այնքան շատ է, որ եթե ինքը անցկացնի ընտրություններ, պլյուս
Մուկուչյան պլյուս ընտրական օրենսգիրք, որ էլի չի հասցնի կամ այնպես կփոփոխի իր բանով, որը էլի կապահովի ընտրակեղծ արարությունը այս անգամ իշխանությունը պահելու համար, տեսա, որ ռեալ հնարավոր է, եւ ասաց, որ բանա, տանենք ընտրություններ։ Այդ ընտրությունները կնպաստեն Նիկոլ Փաշինյանի անսկասելի ընտրությունը Հայաստանի կոնսոլիդացիայի այս վիճակի խաղաղեցման առաջ գնալու հարթակ կհանդիսանան։ Ես ասում եմ, որ ոչ, որտեղ Նիկոլ Փաշինյանը այն մանիպուլյատորն է, որը ա արտահերտ ընտրություններով ամեն ինչ կանի, որ վերականգնի իր իշխանությունը, ապահովի, նորից ապահովի ժողովրդի անունով, որ իրեն իրավունք տա հաջորդ քայլերը անելու։ Ես չեմ կասկածում, որ այս պատերազմը, զասինամակը հիշեցիք բազմաթիվ ուրիշ զգուշացումներով ակնհայտ էր, որ այս վերջաբանը գծված էր թղթի վրա, Շուշիի հանձնելով եւ այլն եւ այլն, եւ Նիկոլ Փաշինյանը այդ թղթի կատարողներից է։ Ես չեմ կասկածում, որ կա Հայաստանի նկատմամբ հաջորդ ծրագիրը, որը կարտահայտվի Մարուկյանի բերանով ռուսական ռազմաբազա լրացուցիչ դնել, բան սովետ վերականգնել, այսպես կոչված Հայաստանի Ռուսաստանի մասով Հայաստան ընդհանրապես ինքն իշխանությունը կորցնելու։ Չեմ կասկածում, որ Նիկոլ Փաշինյանը այդ ծրագիրն էլ իրագործելու համար ժողովրդի քվե է ուզում հաջորդ փուլին անցնելու եւ շատ վտանգավոր վիճակ է առաջանալու։ Այդ պատճառով որևէ դրական հույս չլինելով ոչ թե մերժում է բացարձակապես, այլ ազգային ժողովրդավարական բևեռով մենք գտնում ենք, որ հաջորդ տարի պետք է անպայման լինի ժամանակավոր կառավարման համակարգ, որը փոխի պետական կառավարման այս համակարգը, որտեղ մեկ հոգին որոշում է ամեն ինչ։ Պատերազմից չհասկացող ավտոմատ ձեռը չբռնած, մի անգամ ես տեսա մի կադր, ավտոմատը բռնել էր, ըմպրեդախրանցելը չէր հասկանում որտեղի չաս, այնտեղ երեք դիրք կա էլի ավտոմատին, մեկ կրականի, կրակահերթ եւ բան պահպանման համակարգ, ինքը չգիտեր էդի որը ինչա, վերսել էր, խաղում էր, ոնց որ փոքր երեխայի ձեռքին զենք տաս։ Այդպիսի մարդը, որ ոչ ռազմաստրատեգիական մտածողություն ունի, ոչ քաղաքական ստրատեգիական, միայն դաստիարակվել է ինտրիգների դպրոցում, Լևոն Տեր-Պետրոսյան աշուտման չէ, այդ դպրոցի աշակերտ է, նա պատերազմ պետք է վարի, նա պետք է վարի հետ պատերազմյան այս բարդ վիճակը, որտեղ մարտահրավերները արդեն Հայաստանի պետության գոյության վրա են։ Մենք գտնենք, որ պետք է ժամանակավոր կառավարման համակարգ, որը առաջինը պետք է փոխի, առաջինը փոխի արտաքին քաղաքականությունը, այդ միավեկտոր քաղաքականությունը բազմավեկտոր պետք է դարձնի։ Մենակ անուղեղ մարդը կպնդի, որ այդպես բանը արդյունավետ չի։ Ադրբեջանը բազմավեկտոր քաղաքականություն վարեց եւ պատկերացրեք, Ամերիկան լոյալ էր այս պատերազմին, Իսրայելը աջակցում էր, Եվրոպան լոյալ էր, ռուսները աջակցում էին, Թուրքիան անմիջապես էր աջակցում, ահա բազմավեկտոր քաղաքականության արդյունքը հաղթեց։ Միավեկտոր քաղաքականություն էր, մեր քաղաքական վեկտորը միայն Կրեմլ էր ուղղված։ Գնում ենք միջազգային ասպարեզներում, դեմ էին քվեարկում բոլորին, հանուն Կրեմլի։ Գնում ենք Եվրոպա, մեծ-մեծ խոսում ենք, որ դու ով եք, մենք թափ կտանք մեր մի օլիգարխին գրպանից զրտված փողից շատ փող կունենանք, այդպես էիք ձեզ պահում, ունեցաք միավեկտոր քաղաքականության արդյունքը սա, մեկտեղից էիք զինվում, ունեցաք սա, ուրեմն սա առաջինը պետք է փոխել, սա չհասկացողը Հայաստանին դատապարտում է արդեն պետական կորստի, ուրեմն առաջինը պետք է արտաքին քաղաքական վեկտորը փոխվի, սրան առաջինը, որ ասում եմ, սա մեկ գիծ, դա մի կետում նստած տվյալ օրը, տվյալ պահին որոշում, առաջին արտաքին քաղաքականության վեկտորը փոխում ենք, ռազմաստրատեգիական քաղաքականություն, երկրորդը բանակի հզորացում, մեր բանակը հիմա վատ վիճակում է, ով չի հալարում բանակին, բանը փախել են բոլորը, այս ենարել են արել, բայց որ քննարկենք, մեր բանակին այդ վիճակին հասցրել են պատվերով, թուլացրել են, կարող է շատ ավելի հզոր լինել, սա վերականգնելն է, նոր զինատեսակներ արտադրել, ձեռք բերել, բայց միայն էֆեկտիվ, ոչ թե պատրոն Դավիթ, Մավիթ, այս Դավիթ Տոնոյան, ընդ որ չգիտեմ ինչ աշխատացնել, այլ պետության համար, որ հետո երբևէ որևէ մեկը չասի, այդ ինչ փամփուշտ է կարել, այդ ինչ ինքնաթիռ է կարել, որ չթռավ, այդ ինչ բան է կարել, որը չի աշխատում, որը Էմիրատներից չգիտեմ ինչքանի ինչ եք բերել, սրա այսպիսի հարցեր չառաջանան, ու պատերազմի արդյունքը իրական ռեալ արտահայտություն լինի, մենք մեր հայրենիքին կարողացանք այսքան նվիրվել, ոչ թե խաղերի մեջը, այ ուրեմն գտնենք, որ այս համակարգերը պետք է փոխվի,
Կառավարման միակուսակցական, միապետական մեկ հոգու իշխանությունը վերացրած այս գենսեկական սահմանադրությունը պետք է փոխվի։ Առանց կառավարման համակարգը փոխելու պետություն կառուցել չեն կարող։ Չեն կարող անցած դարի գենսեկական սովետը պարտության տարած գենսեկական համակարգով այդ հզոր պետություն, այդ հզոր ռեսուրսներ ունեցող այդ կառավարման համակարգով այս փոքր Հայաստանը այս միջազգային մարտահրավերների մեջ չի կարող բան անել, շարժվել։ Այս փոթորկահու ծովում այս փոքր նավակը անպայման կխորտակվի։ Հատկապես եթե մի հոգին է նավավարը, որը ոչինչ չի հասկանում։ Եվ իր խոսքը օրենք է սիրտում։ Սա շատ կարևոր բան է։ Ասում են ու ասում են առաջ, այսինքն մի կետից սկսած, պետք է փոխել քաղաքական արտաքին բանը, ռազմական վերաբերմունքը, բանակի նկատմամբ, սպառազինության, հագուստ եւ այլն եւ այլն։ Այստեղ մի բան ուզում եմ ասեմ անպայման։ Նիկոլ Փաշինյանը ասում էր 6 տարում ենք ինչ կարողական, այդ բանակին պետք էր զին հաց տալ, նորմալ սնել, նորմալ հաց սնել։ Ճիշտ բան էր ասում, չէ՞ նորմալ սնել, բայց ցանկացած բանակից հասկացող մարդ ասում է՝ «Տղա ջան, դու բանակից չես հասկանում ախր»։ Բանակը, ինչպես ցանկացած խնդիր լուծելուց, ունի իր պրիորիտետները։ Տվյալ մարտահրավերների բանի թելադրած պրիորիտետները։ Առաջինը, ինչը, իհարկե զինվորը պետք է սնվի, բայց այս սնունդը չի կարող լինել բանի հաշվին, զինական մասի պատրաստվածության, մյուսի հաշվին։ Այդ սնունդը ապահովելու համար ոչ թե բանը գլխավոր ժամանատար է պետք, այլ բանակային կառուցվածքում կամ մատակարարման բաժին, իր պետով, իր գեներալով, իր չինովնիկով, որոնք դղյակներ են կառուցել դրա վրա, միլիարդատեր են դարձել։ Տղա ջան, գնահատական տուր, փոխի դրանց հազարը, որ սնունդը ապահովեն։ Էսի քեզ մի խնդիր, մի ժանվա խնդիր։ Ոչ թե 2.5 տարվա, այլ մի ժանվա, հազարարական ես տարած, որ ներկայացրեք և սնունդը ապահովեք, թող մի շաբաթվա գործ ունի։ Բանակի սպառազինությունը։ Այս մարտահրավերների մեջ համար մեկ պրիորիտետը գալիս է սպառազինությունը։ Կուշտ կերած խմած զինվորը, եթե ավտոմատով գնում է ԱԹՍ-ի դեմ կռվի կամ հրթիռ հրետանային համակարգերի դեմ կռվի, քո կուշտ կերցնելը դու ընդամենը չաղացնում ես, որ տանես սպանդանոց մորթ ես։ Ու մարդը հիմար պետք է լինես պարզ բաներ չհասկանա և փաստարկ բերի, որ ես զբաղված էի բանակին սնունդ հասցնելով, բահով աներ։ Եկ գնա իր բանակի մատակարարման բաժնի պետ աշխատեիր։ Դու ինչ գլխավոր ժամատար, որը ընդամենը մեկ հրամանով սա պետք է հանձնարարեր պաշտպանության նախարարին և սնունդը ապահովել, զինական մասը ապահովել։ Մի հատ բերեք ռազմաստրատեգիական պլանը, մի հատ բերեք տեսնենք պատերազմի հնարավոր պատերազմի դեպքում ինչպիսի քաղաքականություն ենք մեր իրականացնում, պաշտպանական ինչ բնագծեր ունենք, արել է այդպիսի բան։ Մենք տեղեկ ենք այդպես բան, չէ, ելակ ենք կերակրել։ Է, չաղացրել ես, լավ ես արել։ 5000 հոգու զոտ տվեցիր, ավտոմատով ուղարկելով ԱԹՍ-ների դեմ։ Բերեցիր սու, 200 միլիոն դոլար տվեցիր, բերեցիր սու էր, թռան, արեցին։ Եթե ես լինեի հրամանատար, ու իմ ենթական այդպիսի ծախսաներ, չարդարացված, այդ սուի վրա կնստեի ու հայտեք ուղարկեի այնտեղ, որտեղ հետ գալ ոչ պետք չի կարող։ Այսինքն այս պարզ բաները մանիպուլյատոր է, ինքը մանիպուլյացիաներ է անում, ու ամենահետաքրքիրը չմտածող մասան է, որի չմտածելը գալիս է նախկիների վերադարձի վախից, չեն հասկանում, որ սա նախկիների օրգանական շարունակությունն է։ Այս խոսքեր ես ասեմ նախկիների ժամանակ, մեղադրել եմ նախկիներին, որ չեն անում։ Այս խոսքեր ցավոք սրտի ասում եմ հիմա հեղափոխությունից հետո ժողովրդի իշխանության համար, որը իրականում ժողովրդի իշխանության արտաքին քողով պատված հակապետական կառույց է դարձել մեր կառավարությունը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ։ Այս պարզ բաները, ասենք, որևէ թղթակիչ չի հասկանում, որ երբ որ բերում են իրենց հյուրերին, հատկապես իրենց պրոպագանդա ամենազզվելի գործիքներից մեկի, Ազատություն ռադիոկայանի եթերում, ասենց գեղեցիկ հարցեր են տալիս, չկա որևէ թղթակից, որ այսքան հարց կանա և հարցնի, ասի, պարոն, ես ինչ կամ են ինչ, այդ որ ելակ էի կերակրում, ես էի կանում, են էի կանում, դա ձեր ինչ անելու բան էր, դա մի հատ հրաման էր, տալիս ես, էն էլ ես վարչահրամանակային բանակը, դա վարչահրամանական ուղղաձիգ համակարգ է, հրամանը տալիս ես և վերստուգողին նստեցնում ես գլխին, որ հրամանը կատարվի։ Ուրեմն, կա մատակարարում, սննդի մատակարարում, հագուստի մատակարարում, քնելատեղի բաների, զորանոցների և այլն, այդի կապ չունի զենքի հետ։
Էդի հանձնարարի փողը հատկացրու, թող ներկայացնեն ինչքան գումարապետքի վիճակը, մի հատ էլ ստուգի, վերստուգի, համոզվի եւ արա, դա կես տարվա գործ է։ Երկուս ու կես տարում ելակ տաս ու ինչ որ ճաշարանում հաց ուտել անես, որը անհրաժեշտ է։ Բայց տեսանք, որ բավարար չի, դրանով պատերազմում պարտվում ենք։ Ու բերել, որ ես ժամանակ չունեմ, երկուս ու կես տարում 30 տարվա չարածը ո՞նց անեմ։ Բայց չես կարողանում, հրաժարվի, հանողները կգան։ 5 րոպեում կանեն դա։ Կես տարում այս լրիվը կարելի էր վերացնել, եթե միտք ունեի, ոչ թե դու ասեր ես մեկ օլիգարխա Թալանչիա նախինը, բռներ տաներ բանդ։ Հետո չգիտեմ ինչքան գումար առնեիր, կամ ինչ մանիպուլյացիաներ աներ, բաց թողեիր, մեկը դառնար եղբայրդ, մեկը թռներ դուս, որտեղ փողա տվել դառնար ճշտամի։ Ու այս ժողովրդին բանանել, ասել դատավորները իմ կողմից չեն, հեսա դատավորները վետին եկան, բա-տա-տա-տա-տա, ախր չի կարելի այդպես պետություն եկան, այդպիսի ժողովուրդ, որը այդպիսի իշխանությանը կողմնակիցը լինելու և չի լսելու այս ճշմարիտ խոսքերը, որ մենք այդպես դատապարտված ենք, այնպես ապագայում, ինչպես այս պատերազմի ժամանակ դատապարտվեցինք, մենք պետություն ունենալու իրավունք ունեցող ժողովրդից դադարում ենք։ Ես հույս ունեմ, որ քիչ-քիչ այսպիսի բաներով կգա տարին ամփոփելուց, նոր տարին սկսելուց, և մեր ժողովրդը մի պահ կմտածի, և ընտրությունը կանի ոչ թե հների և այսպես կոչված նորերի մեջ, այն ինչ որ 17-ներ և Նիկոլ Փաշինյանը, և մնա, այլ կընտրի ճանապարհը, ո՞ր ճանապարհը, և ո՞ր ուժն է, որ այդ ճանապարհը տանելուց վստահություն է ներշնչում, որ այդ ճանապարհը կիրագործի։ Իսկ ճանապարհը մենք ասել ենք բազմիցս, սկսած Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակից, Թութանխամոնի ժամանակից, որի ժամանակ եղել եմ ես, Լևոն Տեր-Պետրոսյանի, Ռոբերտ Քոչյանի, Սերժ Սարգսյանի, հիմա Նիկոլ Փաշինյանի օրոք ասում ենք, եթե այդ ճանապարհը կարողացանք հասցնել տեղ և ընտրեցինք, նոր ընտրություններով կլինի, արտահերթ ընտրություններով կլինի, հերթական կլինի, թե հեղափոխական բանով կլինի, մենք կունենանք ապագա։ Եղավ, շնորհակալություն, ես հույս ունեմ, որ նոր տարում առիթներ կունենանք հանդիպելու և ավելի լավ բաների մասին խոսենք, որտև այն ինչին մենք ականատես եղանք 2020 թվականին, մեղմ ասած սա պարզապես ինչ-որ տեղ այսպես անբարոյական երևույթների մի ամբողջ շղթա էր, որտեղ համոզվեցինք, թե ինչպես կարող են երկրի ազգային շահերով չապրող մարդիկ գալ իշխանության և երկիրը հասցնել այս վիճակին։ Հույս ունեմ կհանդիպենք։ Եթե թույլ տաք ավարտական խոսք ասեմ, հա՞։ Խնդրեմ։ Տարին ամփոփում ենք, վատը իհարկե շատ էր հանրային մակարդակում, պետական մակարդակում, հույս ունեմ, որ շատ կարճ ժամանակում նոր տարին կփոխվի այնպես, որ ոչ մի անհայտ զինվոր, անտառներում մնացած զինվոր, գերի ընկած, բայց չհայտարարված զինվոր չենք ունենա։ Շատ կարճ ժամանակում բոլորին կկարողանանք վերադարձնել։ Մեր ժողովուրդը կլցվի այն բանը, որ յուրաքանչյուր զոհված զինվոր իր ընտանիքի զինվորն է, իր տղան է, իր ամուսինն է, իր հայրն է։ Հենց մենք այս բաներով տոգորվեցինք, այս հարցը դուրս գալով, մեկս մյուսին թիկունք կլինելով, այս խնդիրները լուծենք, որպես բարի ցանկություն և որպես խնդիր դրված, առաջին խնդիր։ Եվ միշտ պատմության մեջ պատերազմները միշտ այդպես են, սկսած բնության արհավիրքներից մինչև պատերազմները ամեն մի դրական թռիչքային զարգացման սկիզբ են լինում։ Անտառային հրդեհներից հետո կենդանիները բազմանում են, մեծ արագությամբ վերականգնվում են։ Հրդեված անտառները, ծառերը շատ արագ են թփերը վերականգնվում։ Եվ այդ պատճառով իրենց գոյությունը ապահովում են։ Մենք այս բնական աղետի մեջ ենք, մեր խելքով նաև, մեր բոլորիս հավաքական խելքով, նոր տարվան ես հույս ունեմ և ամեն ինչ կանենք բևեռով, որ կարողանանք համախմբել ժողովրդին հանուն ապագայի, որտեղ մենք պատրաստ կլինենք բոլոր անտառային հրդեհներին, բոլոր համաշխարային մարտահրավերներին Հայաստանին ուղված, և այս պատերազմի արդյունքը կօգտագործենք թռիչքային զարգացման վեկտոր նախանշելու և այդ ճանապարհը գնալու։ Շնորհակալություն։
Սերի բարեկամներ, այսօր Բաց TV-ի տաղավարում մենք հյուրընկալել ենք ազգային, ավելի ճիշտ գերագույն խորհրդի պատգամավոր, հասարակական, քաղաքական գործիչ, ազգային ժողովրդավարական Բևեռի նախաձեռնող խմբի անդամ Ալբերտ Բաղդասարյանին, ում հետ, ինչպես ասացի, նոր տարում կունենանք նոր հանդիպումներ. Իսկ այսօր այսքանը, ցտեսություն. Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեղսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգարելով 060 540 540։